Ամերիկյան Միսուրի նահանգում կորոնավիրուսով վարակված երկու վարսավիր անցած ամիս սպասարկել են 140 հաճախորդի, նրանցից որևէ մեկի մոտ կորոնավիրուս չի հաստատվել։ Նույնիսկ թեստավորումից հետո նրանց մի մասը մեկուսացվել է և երկու շաբաթվա ընթացքում որևէ մեկի մոտ կորոնավիրուսի ախտանշաններ չեն եղել։ Այս մասին հայտնում է նահանգի առողջապահական գերատեսչությունը։ Կորոնավիրուսային վարակի պատմության հերթական այս առեղծվածային դրվագը ստիպել է մասնագետներին ավելի մանրակրկիտ ուսումնասիրություններ անցկացնել, մասնավորապես հասկանալու, թե ինչպես են երկու վարակված վարսավիրները շփվել առողջ հաճախորդների հետ, որքանով է պահպանվել սոցիալական հեռավորության կանոնը և ամենակարևորը, ինչպիսի դիմակներ են կրել վարակակիրներն ու հաճախորդները։ Այս մասին հայտարարել է նահանգային առողջապահական կառույցի ղեկավար Քլեյդ Գոդարդը։ Առայժմ ըստ պաշտոնյայի հստակ է մեկ բան՝ դիմակների միանշանակ արդյունավետությունը կորոնավիրուսի վարակի տարածումը կանխելու գործում։ Ինչ այդ Ամերիկայում վարակը շարունակում է տարածվել, թեև ինչպես առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ևս փաստել է, երկրում վարակի տարածման պիկը հաղթահարված է այն ապրիլին, երբ օրական հաստատվում էր մի քանի տասնյակ հազար դեպք։ Այդուհանդերձ Ամերիկան վարակակիրների և զոհերի ցուցանիշներով աշխարհում առաջին երկիրն է։ Վարակի ընդհանուր հաստատված ավելի քան 7.5 միլիոն դեպքից 2 միլիոնը, 421,000 զոհերից 112,000 միայն Միացյալ Նահանգներում են։ Վերջին շաբաթներին երկրով մեկ տեղի ունեցած հակառասիստական բողոքի ցույցերը վարակի նոր բռնկման պատճառ չեն դարձել, հայտարարել է երկրի փոխնախագահ Մայք Փենսը։ Համաճարակի պայմաններում զանգվածային հավաքներն արգելող հարավային Կալիֆոռնիայի իշխանությունները մերժել են հանրապետական կուսակցության համագումարը հյուրընկալել նահանգի Շարլոտ քաղաքում։ Այդ հավաքի ընթացքում կուսակցությունը պաշտոնապես պետք է առաջադրեր Դոնալդ Թրամփի թեկնածությունը նախագահական ընտրություններում։ Սպիտակ տան ղեկավարին չի հաջողվել համաձայնության գալ ինչպես համագումարի պատվիրակների թվի, այնպես էլ միջոցառման ընթացքում սոցիալական հեռավորության պայմանի շուրջ։ Հանրապետական կուսակցությունը ստիպված է եղել համագումարը տեղափոխել Ֆլորիդա նահանգի Ջեքսոնվիլ քաղաք։ Նախորդին Միացյալ Նահանգների սենատի զինված ուժերի հարցերով հանձնաժողովը կորոնավիրուսի դեմ ևս մեկ պատվաստանյութ ստեղծելու համար առաջարկել է 44 միլիոն եվրո հատկացնել Պենտագոնին։ Մինչ այդ ամերիկյան Regeneron Pharmaceutical ընկերությունն արդեն սկսել է վարակի բուժման համար նախատեսված դեղամիջոցի, այսպես կոչված հակամարմին կոկտեյլի փորձարկումը։ Բիոտեխնոլոգիական ընկերության գլխավոր գիտաշխատող Ջորջ Յանկոպուլոսը Reuters-ի հետ զրույցում նշել է, որ եթե ամեն ինչ բարեհաջող ընթանա, մեկ ամսից կարող են հստակ իմանալ, որքանով է այն արդյունավետ, իսկ արդեն ամռան վերջին հնարավոր կլինի այն լայնորեն կիրառել։ Կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի և դեղամիջոցի բացակայության պայմաններում վարակը սրընթաց տարածվում է հատկապես Հարավային Ամերիկայում։ Էպիկենտրոն այժմ Բրազիլիան է, որտեղ հաստատվել է 806,000 դեպք, զոհվել ավելի քան 40,000 մարդ։ Վարակվածության ցուցանիշով երրորդ տեղում Ռուսաստանն է, Հնդկաստանը վերջին օրերին հայտնվել է 4-րդ հորիզոնականում։ Երկրում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը հասել է 297,000-ի, 5-րդ տեղում Մեծ Բրիտանիան է։ Եվրոպական տարածաշրջանում վարակի տարածումը կանխելու հարցում որոշակի հաջողություններին զուգահեռ տասնյակ երկրներ բացում են սահմանները, ատնտեսությունը և նույնիսկ վերսկսում մարզական մրցաշարերը։ Իտալիայի մարզիկներին թույլատրվել է վերադառնալ մարզադաշտ, սակայն մրցումները կանցկացվեն առանց հանդիսատեսի։ Չեխիան ամբողջությամբ բացել է սահմանները հարևան Սլովակիայի, Ավստրիայի և Գերմանիայի հետ և արտոնել անարգել ուղևորությունները Հունգարիայի հետ։ Երկրի ազգային ավիափոխադրողը վերսկսել է չվերթները Փարիզ, Ֆրանկֆուրտ, Բուխարեստ, Կիև, Օդեսա։ Հունգարիայում դպրոցականներին թույլատրվել է հաճախել դասերի առայժմ կամավորության սկզբունքով։ Մասնագետները սակայն ահազանգում են Եվրոպայում սպասվող համաճարակի հնարավոր երկրորդ ալիքի մասին, զգուշացնելով, որ սահմանափակումների թուլացումը կարող է զուգորդվել վարակակիրների թվի աճով։ Վարակի բռնկման օջախը համարվող Չինաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերը ընդամենը 7 են։ Երկրի ամենախիտ բնակեցված բնակավայրերից համարվող մայրաքաղաք Պեկինում վերջին 24 ժամվա ընթացքում հաստատվել է ընդամենը 2 դեպք։ 1,400,000,000 բնակչություն ունեցող Չինաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը 83,064 է։